Բարև ձեզ, հարգելի հեռուստаյցողներ, հարգելի բարեկամներ։ Ես ուրախ եմ, որ նորից ընդзерվեց հնարավորություն ձեզ այդ հաղորդակցվելու։ Պատրաստ եմ այսօր պատասխանել յուրաքանչյուր հարցին։ Գիտեք, որ ցալեմեն չէ երկեր մեդիան է եւ ձեր հեռախոսազանգերը ճշգրիտ տեղնացնելու եւ ես պատասխանելու եմ։ Ես մի քիչ խոս ուզում եի խոսել հարգելիներս։ Ինչ է կատարվում այսօր քաղաքական դաշտում։ Կան մի քանի հնարավորություններ ձևավորել նախապատմությունը։ Ինչ է կանոն դուք։ Իրող հասկանում եք, ով ի՞նչ նպատակներ ունի, ով ինչի՞ն է ուզում հասնել։ Եվ իրոք ձեր խոսքը կամ ձեր ցանկությունը իղձերը իրականանալու են գիտեք որ դաշտը այսօր մեծ չի ես հիշում եմ 2003 թվականին տարբեր ուսակցություններ կային այսօր 3-4 գործոններ կան որոնց շուրջ պետք է ձևավորվի մարդկանց նախապատվությունը եւ ո՞վ ինչ է առաջ քաշում օրինակ մենք չենք կարող мереվել մեր, մեր ժողովրդական շարժումը չի կարող мереվել այսօրվա իշխանության հետ Եվ մենք հստակ ցեզ ասում ենք, որ մենք դեմ ենք այս համակարգին։ Մենք չենք հավատում ընտրությունների արդյունքին, մենք չենք հավատում, որ այսօր կարող են սփրել բարքեր, մենք չենք հավատում, որ իշխանավորը մտահոգված է ժողովրդի բարեկեցությամբ։ Բայց կան եւ այլ ուժեր։ Ես ոսում եմ դուք մի քիչ տեսնեք։ Իրոք իշխանավորներ են։ Իրոք այս համակարգողը ստեղծողները չեն։ Եվ երբ դուք անտեսում եք մեզ, իրոք դուք իրոք դուք չեք անտեսում ժողովրդին, իրոք դուք տանուկ չեք տալիս։ Ես հրավիրում եմ բոլորին ապրելի 10-ին ժամը 5-ին մատենադարանի մոտ հանդրահավաքին, որը իր հضور խոս կկասի հասարակությանն եւ իշխանությանը, որտեղ իշխանությունը կտեսնի որ ոչ թե մրցակիցներն են հավաքվում այլ բուն ժողովուրդը որը ի վերջո պետք է կարողանա իր խոսքը ասել խոսքը ասել հզոր ձևով ունենք երախոհազան պատրաստ են պատասխանելու ի սերասով ալո լսում ենք ձեզ բարև ձեզ պարոն կարապետյան բարև ձեզ գրկին անգամ ուրախ ենք ձեզ եթերում տեսնելու եւ ես ուզում եմ ասել որ մենք երբ իր ձեզ եթերում տեսնում ենք մենք մեծ ուժով ենք լցվում եւ ուժով եւ հավատով ես չեմ կարող բացատրել դա ինչով է ձևավորված բայց դա այդպես է պարոն կարապետյան ցանկի եմ ես մեկ հարց ու եմ ամենց եք Պաստոր եմ հիմա այնպես է ստացվում որ քաղաքական դաշտում դուք ձևավորում եք երրորդ ուժ բայց այսօր եւ իշխանությունը եւ ընդդիմությունը անընդհատ ես չգիտեմ ինչու քարկոցում են Ինչու է այդպես, պարոն Կարապետյան։ Խնդրում եմ պատասխանեք այս հարցին։ Նախապես շնորհակալություն։ Ձեզ 2000 ցայներից շատ հաճելի է քարկոցումել հետևալ պատճառով, որ ես իրենցից չեմ։ Ես իշխանավոր չեմ։ Իրենք, որոնք ունեցել են հնարավորություն աշխելու, հնարավորություն տիրելու տարբեր-տարբեր հնարավորություններ, այսօր չեն կարող ընդունել մի մարդու կողքից souverain հայացեր մարդու եւ ասել գիտե՞ք ինչ ձևավորվեց երրորդ ուժը բայց չէ որ երրորդ ուժը ինքնին է ձևավորված եթե շատ ու շատ կան մարդիկ, որոնք չեն հարում այսօրվա իշխանությանը կան շատ ու շատ մարդիկ, որոնք չեն հարում եւ անցյալ իշխանավորին Որտե՞ղ պետք է գնան այդ մարդիկ։ Ինչե՞ որ պետք է իրենք ընտրություն անեն։ Ինչե՞ որ այդ քիսինները կան, որոնք ոչ ընդունում են Սերժին, Սերսարքսյանին, ոչ Լևոն Տերպեզյանին։ Որտե՞ղ պետք է գնան։ Մենք ազնիվ դաշտ ենք։ Մեզ մոտ իշխանավորներ չկան։ Չնայած իշխանավորը, ես ոչ թե ինչ որ բոլոր իշխանավորների բացասական եմ գնահատում կամ տեխնիկական կամ մասնագետներ, որոնք տեխնիկական մասնագետներ են, բայց բախշողները, талаնողները պետք է այսօր ճունենան հնարավորություն, իսկ իրենք հենց այն իշխանավորներն են, որոնք այս համակարգը ստեղծել են։ Դա հենց այն առիթը, որը իրենց դրդում է ասես կոսներ տարածել։ Տարբեր որը ոչ իրենց է պատիվ բերում ոչ էլ ինչ որ ինձ է մրոտում որևէ թե ժողովրդը գիտեն որ ես բարի մարդ եմ ես 11 տարի ընդարապես ընդարապես ոչ իմ կյանքում ծառայել եմ ժողովրդին եւ հասել եմ նեղության մեջ մարդում ունենք եւս հեռախոսազանգ լսենք ես ալո լսեմ լսում եմ ձեզ բարի երեկո բարոն կարապետյան բարև ձեզ հաջելի է կրկիտեսն ձեզ եթերում եւ ցանկալի ուղղակի ես ուզում եմ այս письի մի բան ասել մենք վախկոտ ենք մի ամբող ամբողջ մի մեծ բանակ ձեր կողքին կանգնած է եւ այսպես մի հարց ունեմ ձեզ ասելու մենք եկել ենք անընդհատ ձեր հանդիպակներին եւ ելի գալու են կրկին գալու ենք մի չե վերջ պայքարել ձեր կողքին անպայման միշտ կանգնած ենք Երևնում է մի հացուն են ձեզ սալու։ Շատ հավանական է որ ձեր շուտովույնպես կհավաքվի քրիտիկական զանգված։ Այս զանգվածը ունենալու դեպքում ի՞նչ կալերի եք դիմելու։ Ասացեք, խնդրեմ։ Շատ լավ։ Շնորհակալություն ձեզ որ սատարում եք մեզ համախոհեք։ Ես դա պատվով եմ ընդունում։ Հավատացեք, եթե հավաքվի քրիտիկական զանգված, մենք կգնանք վճռական քայլերի։ Այսուտ ոչ թե մենք, մենք ժողովրդի այդ միասին որևէ թե այսօր ապական չի երևում չկա այն ապական, ինչի համար կարելի է ապրել եւ արարել այսօր ամերիկանավորի թեթև зерկով մենք գնում ենք դեպի կործանում մենք կործանում ենք ապրելու հնարավորություն արդեն ակնհայտ է որ թանկացումներ են ստասում մինչև 70% ինչպես է ժողովրդը ապրելու այդ սոցիալական mass-ը ո՞նց է իշխանավորը առաջտանելու կամ ինչու՞ մինչև այսօր չի տարել իշքան կարելի է ժողովրդի հաշվին արստանալ իշքան կարելի է միլիարդատերեր ծնել այս համակարգը հասկանումա՞ ինչ է անում իրո՞ք պետք է պատկերացնի հայ វិճակը մենք հայապաշտպան ենք Եվ ես դես խոստանում եմ մինչև արյան վերջի կաթիլ գնալ ժողովրդի հետ։ Եվ ոչ մեկը ինձ չի հեստապեցնի։ Իսկ հանրահավաքներին պետք է գալ։ Եթե դուք չեք գալիս, դրանով դուք տեղ եք տալիս քարկոցելու տեսեք մարտա մարտա շատ ճիշտ է, այս էր, այն էր, բայց մենք հոգով ու սրտով ժողովրդի armat ենք։ Մենք չենք կարող լինել մարտախիչ կամ մարտահար. Որքան ենք ողջ Հայաստանն է։ Որևէ թե գիտեք, եթե մենք հաստենք հաջողության ժողովրդին լավ կլինի։ Եթե ոմանք հաստեն հաջողության թիմերին լավ կլինի։ Այդ թիմը, որ լավ ապրի ժողովրդին, դրանից ի՞նչ։ Ունենք երախոհساز անգլերսում եմ, ուրադիր։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարոյն Կարապետից ձեզ մի հարց եմ ուղղելու։ Հա, եթե ես չեմ սխալվում, Ռաֆի Հովանեսյան արդեն երկու շաբաթ է որ հարցադուլ է անում, սակայն մի番 չեմ հասկանում, ինչին է ուղված նրա հարցադուլը եւ ինչ է ուզում դրանով ասել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դե դուք գիտեք, որ ես Ռաֆի Հովանեսյանին ձերքեմ եկնել որտեվ ես միշտ հասնում եմ նեղության մեջ մարդկանց եւ ամեն դեպքում այդ քայլը բարոյական է ուղղակի կարող եմ ձեզ այդ համաձայնել որ րաֆի հովանեսյանը հստակ դիրքորոշում չի ձևավորում դա երևած գիտեք ինչից օրինակ ինքը չի պետք է ձերք ունենալ հովիկ աբրամյանին Իշպետք է ձերք մեկնել ոստիկանապետին, որը չի թողում վրան փրեն։ Ինքը պետք է տարբերի կամեցող, աջակցող եւ ոչ աջակցող։ Ի վերջո դիրքը լուրջում է պետք է լինի հստակ։ Պետք է ասի այն, ի՞նչ ժողովրդություն ակնկալում է լսել։ Որևէտեւ եթե կորձոնը պետք է լինի եւ բողոքական հատվածը ինչի դեմ ինչ ենք ուզում եթե իր դիրքերնա ամրացնում որպես ռազմական որպես կուսակցապետ ուրեմն ֆրակցիան պետք է հետը լիներ եթե բարոյական խնդիր է լուծում ուրեմն անբարոյականներին պետք է ձեռք չմեկնի դա իմ ուղագյորեն իմ կարծիքն է հարգելով իրեն ես համարում եմ որ ինքը չպետք է բարձրաստիճան այրերին ընդունի որովհետև դա ասենք որոշակյալեն դրդում է մեզ մտածել որ ինքը Սերսարքյանին է ակնկալում տեսնել որ ի վերջո Սերսարքյանը գա ասենք Բուրգիգագաթը եւ ինքա ավարտի իր հացադուլը Ես կցանկանայի տեսնել ավելի միուրիզ ձևի, որովհետև ամեն դեպքում ես դա համարում եմ խիզախ քայլ։ Իսկ մեր քաղաքական դաշտը պայմանավորված ժողորդով, է ժողովրդով, ոչ թե անհատներով։ Եթե ժողովուրդը չհամակրի, եթե ժողովուրդը չգտնի իր մեջ ներուժ գալու հանրահավաքին, որը ասել եմ արդեն ապրիլի 10-ին ժամը 5-ին մատենադարանի մոտ։ Որեմն մենք չենք կարողանա հասնել մեծ աջողության։ Ես կոչ եմ անում բոլորին։ Այնքան մարդիկ կան հիմա դիտող մեզ։ Ինչքան լավություն են կարել։ Ինչքան նեղության մեջ ենք մարդկանց աջակցել։ Միայն քաղանավորները 5-7000 են Հայաստանում, ի՜նչքան բարեկամներ ունեն, ի՜նչքան հարազատներ ունեն։ Բա հարազատները չեն մտածում, որ պետք է ոչ թե աջակցես, ասենք այն mass-ային, որտեղ եւ բերդի պետքա եւ վարչության պետքա, այլ պետք է բարի մարդ կան, որոնք միշտ մեծուկ են կանգնել նեղության մեջ մարդուն։ դա տարբերակ էլ պետքա։ Ի՞նչ կարելի այդպես։ Կուրորեն գնալ աճակցել եւ դառնալ կրկնակի խավության նոխас։ Որևէ թե իշխանը իշխանավորը որ փոխվում է, համակարգը չի փոխվում նույն ձևով են աշխատում կարող եմ իքջավելի մաքուր բայց մի քիչ է մակուս, մեզ ձեռ չի տալիս մենք ուզում ենք փոխենք այս համակարգը փոխենք իշխանավորին որ այստեղ լինեն մարդիկ որոնք մտահոգված են հայի արժանապատվությամբ ոչ միայն ացի խնդիր է չնայած ացի խնդիրներ կա որովհետև դա քաղաքականություն է եւ մենք ակնկալում ենք որ 70% տնանկանողները ընդները ինչ կասի մեր ումնիկ վարչապետը ես միտումնավոր ռուսերեն ասացի ումնիկ չի կարելի հասնել ծայրաստիճանի մարդկանց ամեն դեպքում հարգելիներս դուք պետք է տեսնեք ով ով է ես ոչ մի բան ակնկալիքներ չունեմ ես որևէ մի բան ձեզանից խնդրել եմ բայց եթե մենք կանգնում ենք Եկեք կանգնենք, տղավարի կանգնենք։ Ոչ թե միշտ ինչ-որ ակնկալենք, որ որևէ մեկը մեր տեղը դրսի ուժերով, բոլորը առաջնորդում են դրսի ուժերով։ Մենակ ես եմ հավատում այս ժողովրդին։ nerfsi գործոնին։ Եթե չես հավակու հավատում քո ժողովրդին, եթե չես հենվում քո ժողովրդի վրա, ի՞նչ արդյունք կարող ես ունենալ կամ այդ արդյունքը կոպեկ չարջի ես շատ եմ մտածել հարգելի հերոստատիտուներ, հարգելի բարեկամներ, շատ եմ մտածել եկեք սատարենք ժողովրդական շարժմանը որտեղ չկան այն մարդիկ, որոնք երկրորդ, երրորդ, չորրորդ հնարավորությունն են ուզում ստանալ նորից հասնելու կերակրաշտին ես ուղղակիորեն հավատում եմ դեզ Ես հավատում եմ այն մարդկանց, որոնք ինձ այդ շփվել են, առնչվել են, իստեսել են, թե գուզ ոչ մի շատ չեն ունեցել, բայց ազնիվ մարդիկ են։ Մենք ստեղծում ենք հայկական, հայրան հայերենասիրական, ու ես կոչ եմ անում հայերենասիրական բոլոր ուժերին միավորվել, որոնք ցինում են իրենց հողը, ջուրը, իրենց հայրենիքը, տեղ ունեն գնալու, որտեվ գնալով լինի այնքան չեք գնա դեր մարդկանց հարգելի ժողովուրդ ու իրեն գնացել են